2008, 2009, 2014, 2015 թվականներ. Համաշխարհային ճգնաժամ էր, մետաղարտադրողները դադարում են աշխատել, հազարավոր մարդիկ աշխատանք են կորցնում. Եղել են աշխարհում մեծ ճգնաժամեր, գների անկում մետաղների, որը ընկերությունը Geoprominent ինքը հաղթարել է այդ ցիկլերը, շատ դժվար եղել, բայց արդյունավետ կառավարման շնորհիվ հնարավոր է եղել խուսափել թե կրճատումներից եւ թե արտադրության կանգառից։ Հաղթահարելով բոլոր խոչընդոտները, Geoprominingի ակտիվները չդադարեցրին իրենց գործունեությունը, ավելին արդիականացրին հին արտադրական օբյեկտները։ Geoprominingի ընկերությունների խմբի մուտքը Հայաստան համընկավ հենց այդ ճգնաժամային տարիների Սոտքի ոսկու հանքավայրն ու Արարատի ոսկու կորզման ֆաբրիկան շահագործող GeoprominingGold ընկերության ձեռքբերման հետ։ Geoprominingի ընկերությունը 2007 թվականից արդեն Հայաստանում է։ Ունի ակտիվներ Արարատ ու ոսկի ֆաբրիկանը, Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատը եւ վերջերս արդեն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր սեփականատերից է հանդիսանում։ Այսօր Geoprominingի ընկերության հայաստանյան ակտիվներում աշխատողների թիվը գերազանցում է ավելի քան 7000-ը, նրանցից մեկը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում աշխատող Քաջի Գալստյանն է։ Շուրջ 30 տարի արդեն աշխատում եմ այս կոմբինատում։ Եղել են տարբեր ժամանակահատվածներում ճգնաժամեր, ճգնաժամները կապված էին թե աշխարհաքաղաքական, թե տարածաշրջանային ոլորտների հետ կապված, բայց ամենակարևորը մարդու համար, թեկուզ աշխարհում այս խառը իրավիճակին, դա իր աշխատանքն է, ստաբիլ աշխատանքն է, որ ստաբիլ աշխատավարձ է ստանում եւ կարողանում է հոգալ իր հոգսերը։ Դա ամենակարևորն է, ու կոմբինատը այդ առումով իսկ լուծում է այդ խնդիրը։ Մարդիկ հիմնական աշխատանք ունին, որի հույսով ստե ապրում են, գոյատևում են, արարում են, արտագաղթ պեն չկա ստե դրա հաշվին այդ որոշակի հաստատուն վիճակա, մարդիկ շահագրգռված են ստե աշխատեն, քանի որ ապագա իր հույսոն։ Այն աշխատակիցները, որոնք ունեն համապատասխան գիտելիքներ, քնություն են անցնելու եւ հաջող քնություն տվողները, դրական ստացողները արդեն կբարձրացվեն իրենց տարակարգերը, համապատասխանաբար աշխատավարձի բարձրացում կիրականացվի այդ աշխատակիցների համար։ Geoprominingն իրականացրել է հակաճգնաժամային ներդրումային ծրագրեր, որոնց շրջանակում երկու ակտիվ ներագարակի պղնձամոլիբդենային կոմբինատն ու Geoprominingի Gold-ը ենթարկվել են խոշոր արդիականացման ուղղված արտադրանքի ինքնարժեքի իջեցմանը եւ ձեռնարկությունների մրցունակության բարձրացմանը։ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատում արտադրության ծավալը 2.7 միլիոն տոննայից հասել է 5 միլիոն տոննայի։ Geoprominingի Gold-ի արտադրության ծավալը 0 ունցիայից դարձել է տարեկան մինչև 5 տոննա ոսկի։ Geoprominingի Gold խմբի կողմից ձեռքբերելու պահին ձեռնարկությունը ավելի քան 1.5 տարի պարապուրդի էր մատնված։ Արարատի ֆաբրիկայում ներդրվեց դժվար կորզվող սուլֆիդային հանքաքարերի վերամշակման նորարարական ալբիոն տեխնոլոգիան, որը Սոտքից Արարատ հանքաքարի տեղափոխման բարձր ծախսերի պայմաններում ձեռնարկությանը հնարավորություն տվեց շահույթ ստանալ, ավելացնել վճարումները Հայաստանի պետական բյուջե և պահպանել հազարավոր աշխատատեղեր։ Եթե այս տեխնոլոգիան չներդրվեր Արարատի ոսկու կորզման ֆաբրիկայում, ապա Սոտքի հանքի շահագործումը տնտեսապես նպատակահարմար չէր լինի։ 15 տարում մոտ 400 միլիոն դոլարի ներդրում Հայաստանի տնտեսության մեջ սա Geoprominingի գրանցած արդյունքն է։ Այսօր էլ նրա ակտիվներում ներառված Զանգեզուրի պղնձամոլիբդենայինը շարունակում է աշխատել տարեկան արտադրական պլանի համաձայն։ Ձեռնարկությունը շարունակում է իրականացնել արտադրության զարգացման ծրագիր, որն արդեն իսկ դրական ազդեցություն ունի ունեցել նրա գործունեության վրա, այդ թվում պետական բյուջե վճարվող խարկերի մասով։ 2022 թվականին մենք պլանավորել ենք 22 միլիոն տոննա եւ մեծ հավանականությամբ կկատարենք, որը կլինի 25%-ով ավել, քան 2021 թվականին է կատարվել հանքաքարի վերամշակումը, բնականաբար իր հետ բերելով հավելյալ հարկեր եւ տնտեսության աճ։
Տնտեսականաճ Զանգեզուրի կոմբինատի բազմամարդ կոլեկտիվի համար աշխատանքի շնորհիվ թիմում բացառապես մասնագիտացած կրթության մասնագետներ են։ Շատ աշխատակիցներ կոմբինատում են արդեն մի քանի սերունդ ամբողջական դինաստիաներով։ Խումբը կշարունակի աջակցել այդպիսի աշխատակիցներին։ Զանգեզուրի պղնձամոլիբդենանը 2021-ին համար 1 հարկատ ուներ, բնականաբար այս աճը նոր ծրագրեր է բերում, ասում է Արտագոնյանը։ Հաշոն ներդրումային ծրագրեր է հաստատվել մոտ 65 միլիոն դոլարի չափով, արտադրության արդիականացում, 5 ֆլոտոմեքենաների փոխարինում նորով եւ ասենք աշխարհում տեխնոլոգիական առաջընթացի համաուճ մենք ներդրելու ենք ուրեմն էքսպրես անալիզատոր հաստատ ֆաբրիկայում, որ ասենք 3-4 ժամվա փոխարեն, որ նախկինում կատարում էր քիմիական էլեմենտների անալիզ, հիմա 5-6 րոպեի ընթացքում արդեն պրոցեսը կկարողանանք ճիշտ կառավարել։ Տնտեսության աճը խթանելու զուգահեռ ընկերությունը շարունակում է լուծել բնակիչների սոցիալական խնդիրները, ուշադրության կենտրոնում են հատկապես զինվորական ծառայությունն ավարտածները, վերջին պատերազմի մասնակիցները։ Միայն 2022-ի սկզբից 400 հոգի աշխատանքի ընդունվել, նրանցից մեկը 25-ամյա Սերոբ Պետրոսյանն է։ Բանակն ավարտելուն պես դիմել եմ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, շատ արագ պատասխանել են եւ հարցին լուծում են տվել։ Այսինքն ընդունել են աշխատանքի որպես շորացման արտադրամասում պրեսֆիլտրի օպերատոր, որը եւ համապատասխանում է իմ ավարտած մասնագիտությանը որպես ինֆորմացիոն տեխնոլոգիաների մասնագետ։ Օրվա առջև դրված բոլոր խնդիրները կատարվում են, աշխատանքները հասցնում են իրենց տրամաբանական ավարտին։ Ընկերությունում ասում են նման ծրագրերը շարունակական բնույթ են կրելու։ Գեոպրոմայնինգը վստահեցնում է, որ ակտիվների կայուն աշխատանքը պետական բյուջեի վճարող հարկերի տարեկան աճը վերջին 15 տարիների ընթացքում նշանակալի ներդրումները կդառնան տնտեսության և սոցիալական ոլորտի զարգացման հաջողության գրավական նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում։